Շնորհավոր սուրբ ծնունդ։ Շնորհավորում ես բոլորին, բայց գրպանում փող չկա։ Մեկ տարի էլ անցավ, բայց նույն աղքատն ես մնացել։ Եթե իմ կամքով լիներ, հենց այս վայրկյանին քեզ պես բոլոր հիմարներին, ովքեր շնորհավորում են միմյանց սուրբ ծնունդը, կհավաքեի հրապարակի կենտրոնում եւ կվառեի։ Հորեղբայր։ Ձայնդ։ Նշիր այդ տոնն այնպես, ինչպես դու ես ուզում, իսկ ես էլ ուզածիս պես կնշեմ։ Պարզ է։ Կատակում ես, հորեղբայր։ Երբեք չես նշել։ Ուրեմն հանգիստ թող ինձ։ Անիմաստ ժամանակ եւ փող վատնելու տոն է։ Տոները ուրախանալու, լիցքաթափվելու, ինչու չէ, նաև գումար ծախսելու համար է։ Բայց սուրբ ծնունդը տարբերվում է բոլոր տոներից։ Այդ օրը հնարավորություն է տրվում բոլորին քավել իրենց մեղքերն ու մի լավ բան անել։ Եվ ի վերջո հենց այդ տոնն է, որ մեկ ընդհանուր սեղանի շուրջ է հավաքում ընտանիքի բոլոր անդամներին, նույնիսկ նրանց, ովքեր մեռելներից բացի ոչ ոքի հետ չեն շփվում։ Եվ գիտես ինչ, հորեղբայր, չնայած սուրբ ծնունդի ժամանակ երբեք ոսկու կամ արծաթի ձուլակտորներ չեն ավելացել ինձ մոտ։ Միևնույն է, հավատում եմ այդ օրվա հրաշքին և թող Աստված միշտ օրհնի այդ բարի տոնը։